Հարգելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, ձեզ հետ Խաչիկն է։ Այսօր որոշել եմ պատրաստել ձեզ համար համեղ բելյաշիներ։ Այս անչափ համեղ կերակրատեսակը պատկանում է ղազախական, թաթարական եւ բաշկիրական խոհանոցներին։ Պատրաստելով բելյաշիները իմ բաղադրատոմսով, դուք կստանաք անչափ փափուկ, շատ համեղ, փխրուն խմորով մի կերակրատեսակ, որը ձեզ շատ դուր կգա։ Սակայն մինչ պատրաստելը չենք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմել զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը։ Դե ինչ գնացինք։ Այսօրվա ուտեստի համար մեզ անհրաժեշտ է աղացած տավարի միս, որը ես արդեն անցկացրել եմ մս աղացով սոխի հետ միասին, մի փոքր ջուր, համեմունքներից մեզ անհրաժեշտ է համեմի աղացած սերմ, սև պղպեղ, մշկընկույզ եւ աղ, իսկ խմորի համար մեզ անհրաժեշտ է մաղած ալյուր, մեզ անհրաժեշտ է գոլ կաթ, չոր խմորիչ, աղ եւ շաքարավազ եւ Բուսայուղ, կաթի մեջ կլցնենք խմորիչը եւ շաքարավազը։ Մի փոքր կխառնենք եւ կավելացնենք մի քիչ ալյուր, որից հետո այս ամենը լավ կխառնենք, կծածկենք կափարիչով եւ կթողնենք հանգստանալու 10-15 րոպե, որպեսզի խմորիչը ակտիվանա։ Այս դեպքում խմորիչը կակտիվանա շատ ավելի արագ, քանի որ մենք օգտագործում ենք գոլ հեղուկ։ Այժմ կպատրաստենք միջուկը, մսի զանգվածին կավելացնենք բոլոր համեմունքները, ջուրը եւ այս ամենը շատ լավ կխառնենք։ Վրայից կծածկենք տոպրակներով եւ կտեղափոխենք սառնարան մինչեւ խմորի պատրաստ լինելը։ Խմորիչը արդեն ակտիվացել է եւ ժամանակն է պատրաստելու խմորը։ Ալյուրի կեսը կլցնենք պատրաստվող տարայի մեջ, կավելացնենք աղը, մի փոքր կխառնենք եւ կավելացնենք ակտիվացված խմորիչը։ Տեսեք ինչ լավ է խմորիչը ակտիվացել, ավելացնում ենք ալյուրին եւ խառնում ենք սկզբից գդալով, հետո ձեռքերով։ Զանգվածին կավելացնենք այնքան ալյուր, որ ստացվի փափուկ, ձեռքերին չկպչող խմոր։ Այս փուլում կավելացնենք բուսայուղը եւ կշարունակենք հունցելը։ Կհունցենք 10-15 րոպե։ Տեսեք ինչ փափուկ ձեռքերին չկպչող խմոր մենք ստացանք։ Խմորը նորից կտեղավորենք տարայի մեջ, վրայից բուսայուղի կաթիլներ կավելացնենք, կփակենք կափարիչով եւ կթողնենք, որ հասունանա 1-ից 1.5 ժամ։ Անցել է 1 ժամ, խմորը արդեն հասունացել է, տեսեք։ Այժմ խմորը նորից կհունցենք 1-2 րոպե եւ կբաժանենք հավասար գնդերի։ Ցանկալի է, որ դուք իմ նման աշխատեք կշեռքով, որպեսզի ստանաք 60-ից 70 գրամանոց հավասար գնդեր։ Ընդհանուր առմամբ մենք կստանանք 16 բելյաշիներ, դե ինչ անցնենք պատրաստմանը։ Ձեռքերը մի փոքր կյուղապատենք, կվերցնենք յուրաքանչյուր գունդը եւ կբացենք մատների օգնությամբ, այսպես։ Կդնենք սեղանին եւ կշարունակենք բացելը։ Այնուհետև մեջտեղում կդնենք 1 ճաշի գդալ միջուկից կամ ավելի քիչ, ով ինչպես կցանկանա, մի փոքր կհարթեցնենք
Եվ այսպես կողքերից խինկալիի նման կփակենք, մեջտեղում թողնելով մի փոքր անցք։ Ես հիմա ցույց կտամ, թե ինչպես։ Այսպես փակում ենք և հարթեցնում։ Առաջին բիլյաշին պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել։ Ցույց կտամ ևս մի օրինակ, որից հետո կանցնենք բիլյաշիները տապակելուն։ Պատրաստվող թավայի մեջ առատ բուսայուղ կլցնենք, այնքան որ բիլյաշիները կիսով չափ ծածկված լինեն և կթողնենք, որ բուսայուղը լավ տաքանա, որից հետո բիլյաշին կիջեցնենք տաքացված բուսայուղի մեջ և կտապակենք մի կողմից սկզբից 5 րոպե, մյուս կողմից մոտավորապես 3-ից 4։ Ժամանակն է շրջելու, ինչպես արդեն ասացի, մյուս կողմից կտապակենք 3-ից 4 րոպե և կմատուցենք։ Անչափ համեղ բիլյաշիները արդեն պատրաստ են։ Ես հիմա կկտրեմ, որ դուք տեսնեք, թե ինչպես է եփվել խմորը և ինչ նուրբ խմոր է ստացվել։ Ապա տեսեք, պարզապես բառերով ես չեմ կարող փոխանցել այս ամենը։ Դուք անպայման պետք է փորձեք այս բաղադրատոմսով, ես ձեզ հավաստիացնում եմ, որ կստացվի շատ համեղ, տեսեք ինչ փափուկ խմոր է, ինչ փխրուն, և նաև միջուկը ստացվել է շատ հյութեղ։ Դե ինչ այսօր այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել իմ ալեքին, սեղմել զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը, ձեզ հետ խաչիկներ, բարի ախորժակ և մինչ նոր հանդիպում։